Եթերում դեմ արդեմն է, բարի երեկո, այսօր տաղավարում հյուրընկալել ենք բժիշկ նյարդաբան Ռուզաննա Միրզոյանին, բարևձեզ բժշկուհի։ Մեր հաղորդմանը կարող եք մասնակցել նաև դուք զանգահարելով 3-36-56 հեռախոսահամարով, բժշկուհին սիրով կպատասխանի ձեր բոլոր հարցերին։ Բժշկուհի Միրզոյան, կարևոր շրջանում սովորաբար սրացումներ է նկատվում բոլոր հիվանդությունների, այդ թվում նյարդաբանական հիվանդությունների գծով, կա նման տենդենց, նկատել եք ձեր աշխատանքային պրակտիկայի ընթացքում։ Իհարկե, գարնանցածքում, քանի որ եր բնությունն է լավնում կապրում և օրգանիզմն է հիշում, որ որոշակի քրոնիկ հիվանդություններ ունի, որոնք միտված են սրման։ Իհարկե շատանում են կատվացային վիճակները, մեզ շատ են դիմում վերջերս, այդ դուբլերում դա ինսուլտներն են, ինֆարկտներն են, որոնք ավելի ջահելացել են, ես կասեի, և նաև նյարդահոգեկան հիվանդությունները, հոգենյարդաբանական այդպիսի հիվանդություններ կան, որոնք սրանում են այդ ժամանակահատվածում։ Հիմա վտանգավոր շրջան է համարվում նման հիվանդությունների համար, հատկապես գարնան, որ ամիսը, որ… Ես կասեի, այդ վտանգավոր շրջանը սկսում է փետրվարի ամսից և շարունակվում է եղանակի փոփոխությունների հետ, դեռևս մի 2-3 ամիս շարունակվում է, և մարդիկ ավելի զգում պետք է լինեն այդ ժամանակահատվածում, այն մարդիկ, որոնք ունեն քրոնիկական որոշակի հիվանդություններ, դրանք հիպերտոնիկ հիվանդություններ, շաքարային դիաբետն է, ասենք հիպերխոլեստերինեմիա, հիպերլիպիդեմիա, այդ բոլոր իրանց ֆակտորները պետք է կանխարգելեն, համապատասխան դեղորայք ստանան, որպեսզի պատճառը կանխարգելեն այդ սուր վիճակներին։ Սովորաբար քրոնիկ հիվանդները իմ թեկուզ բժշկի հետ խորհրդակցելիս կամ իրենք գիտեն այդ մասին, որ արդեն ինչ-որ պետք է զգույշ լինեն, դեղորայք ավելի հաճախակի ընդունեն, չգիտեմ։ Իսկ սովորական առողջ մարդիկ, ովքեր քրոնիկ հիվանդություն չունեն կամ ինչ-որ հիվանդություններ ընդհանրապես չունեն, նրանց մոտ ինչ դրսևորում է ունենում կարում։ Սովորական առողջ մարդիկ, ես կասեմ, որ նյարդային հիվանդությունները ընդհանրապես, իրանք բոլոր հիվանդությունները, այդ թվում եւ նյարդային կաթվածային վիճակները, նրանք բավականին ջահելացել են։ Եվ այն մարդիկ, որոնք ունեն իրենց աշխատանքում կամ առօրյա պայմաններում որոշակի ստրեսներ են տանում, որոշակի գերլարված վիճակներ են լինում, այն նրանք մոտ ավելի շատ է նկատվում նման տենդենցը։ Այ մենք ունենում ենք հաճախակի դեպքեր, որոնք արտահայտվում են գողբերի անձեղման, ասենք թե ծանր վիճակներով, որոնք ասենք ենթական և իրահատական և մնացած տիպի միջամտությունների։ Նշեցիք, որ երիտասարդացել են նման հիվանդությունների, ինչքան են երիտասարդացել, տարիքային որ խումբն ավելի։ Եթե նախկինում դրանք ասենք կաթվածային վիճակների, ինսուլտների, ինֆարկտները դրանք գնում են դեռ 60 տարեկանից եւ բարձր, հիմա դրանք ջահելացել են, դարձել են մինչեւ 45 տարեկան, իսկ 40 տարեկանից հետո կարելի ասել։ Գնում են ավելի ջահել դեպքեր, կապված անոթային անոմալիաների հետ, կապված ասենք սննդակարգի հորմոնալ խանգարումների հետ, նույնիսկ երեխաների շրջանում են ունենում են նման դեպքեր։ Որոնք են ռիսկի գործոնները, ինչ դեպքերում են ավելի հակված, որ դեպքերում են մարդիկ ավելի հակված նման… Ռիսկի գործոնները հետևյալն են, դե բոլորին դա հայտնի է, դա ծխելն է, խմիչքն է, ուտելիքի չարաշահումն է, այս կամ այն տիպի ոչ ճիշտ սննդակարգն է։ Այդ ռիսկի գործոնների վրա շատ մեծ ուշադրություն են դարձնում հիմա բոլորը, հիմնականում եւ համաշխարհային առողջապահական կազմակերպությունը շատ լուրջ զբաղվում այդ խնդիրներով, քանի որ կանխարգելում այդ փուլով բերում է հիվանդությունների պակասեցմանը հետագայում, որը որ իհարկե ծախսերի իմաստով շատ ավելի շահավետ է պետության համար, պետական ուղղությունների համար, այդ պատճառով ստեղծվում են համապատասխան միջոցառումներ, դրվում են նամակներ այդ ապրանքների վրա, որոնք բաշխում են հետո առողջապահական ոլորտ, որպեսզի նրանք կարիք ունենան այդ ծախսերը իրենց կարիքների նպատակով։ Մասնավորապես խոսքը ծխախոտի ալկոհոլային խմիչքների մասին է։ Մասնավորապես դրանցն է, որ միավորվել են շատ պետություններ այդ առումով, և սամիտներ են անցկացվում, վերջին երբել է Մոսկվայում, Հայաստանի Հանրապետությունները մասնակցել այդտեղ, և պարտավորություն կա, որպեսզի ոչ ինֆեկցիոն հիվանդությունների առիթ չնկատվի, դրանց մեջ են այդ թվացյալ հիվանդությունները, կաթվածային վիճակների, ինֆարկտների, ինսուլտները, շաքարային դիաբետը, որպեսզի կանխարգելեն, պետք է կանխարգելեն հենց այդպիսի ապրանքների սպառման փուլով։
Շատ է դիտարկում նաև այն փաստը, որ մարդիկ սպորտով չեն զբաղվում, հատկապես հայրիկ տեսնիչի շատ չեն սիրում սպորտով զբաղվել, դա կարող է համարվել կանխարգելիչ գործոն եւ ինչ ունի առողջ ապրելակերպը։ Իհարկե դրան շատ մեծ ուշադրություն են դարձնում, բոլորը գիտեն դրա կարևորության մասին եւ տարբեր մակարդակներով դրա մասին խոսվում է։ Ուղղակի դա պետք է ոչ թե պարբերական բնույթ գրի, այլ պետք է անընդհատ լինի։ Բոլոր խմբերը մասնակցեն, եւ աղջիկները, եւ տղաները, եւ համապատասխան սեկցիաներ լինի, տարբեր սպորտային ձևեր լինի, մշակվի, ասենք, եւ նաեւ ակտիվ, ֆիզիկապես ակտիվ մարդը պետք է լինի, որպեսզի կանխարգելի նմանատիպի բնույթը։ Տղաների դեպքում երեխաների մասին է խոսքը, խմբակներ ասենք քիչ թե շատ կան, հա, ֆուտբոլից, ձեռքի գնդակի, աղջիկների առումով ավելի քիչ пассив է։ Իհարկե մենք հույսով կլինենք, որպեսզի այսպիսի ինտուզիազմ կառաջանան, արդյունքում մենք ունեցել ենք նմանամ այդ ավանդույթներ կոնկրետ Ալավերդի քաղաքում։ Գիմնաստիկայի, իհարկե, ես ինքս եմ գիտացել գիմնաստիկայի, եւ շատ լավ ակտիվ աշխատում էր այդ թիրախը։ Եվ մնացած ճյուղերը եւ աերոբիկա եւ գիմնաստիկա եւ տարբեր տարիքային խմբերի համար այն կանխարգելումը հիվանդությունների կանխարգելման մեջ ակտիվ ապրելակերպը, ֆիզիկական ակտիվ ապրելակերպը շատ մեծ նշանակություն ունի։ Եվ դա էլ է նվազեցնում իհարկե պետական ծախսերի հետ ընդհանուր նպատակով, դրա մասին պետք է շատ լուրջ մտածել։ Շատ լավ, աշխարհում եւ ընդունված ձևերը կանխարգելիչ կամ բուժման ձևերը եւ Հայաստանում նույնն են, թե տարբերություններ կան ամեն դեպքում։ Չէ, ընդհանուր տենդենսները իհարկե նույնն են։ Հիմա Եվրոմիությունը, Եվրոկոմիսիան հայտարարել է մյուս տարին իհարկե կանխարգելիչ միջոցառումների տարի, եւ շատ մեծ նշանակություն է այդ առումով դնում այն փաստի վրա, որպեսզի հենց հիվանդները, պացիենտները ավելի ակտիվ լինեն ինֆորմացիայի առումով, իրանք ավելի իրազեկված լինեն, իրանք մոտ ինչ կա, ինչ տենդենսներ կա, ասենք զարգացման այդ հիվանդությունների, մատչելի լինի իրանց համար այն բոլոր փաստաթղթերը, որոնք վերաբերում են թե իրենց, թե ընդհանրապես բժշկությանը, միասին մի բազա ստեղծվի, ասենք տարբեր մակարդակներով բազաներ լինեն, այսինքն տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը այդ ոլորտում ինովացիաները եւ շատ մեծ դեր ա դրում դրան հետագայում, որպեսզի կանխարգելման աշխատանքները ավելի դա եվրոպական երկրների մասին է խոսքը։ Եվրոպական երկրների մասին է խոսքը, բայց մեր պետությունն էլ, քանի որ գիտենք, որ մեր ինչքան մեծ նշանակություն է եւ նախագահի նախադրական թեզերում կար, որ կանխարգելումը բժշկության ամենահիմնական սկզբունքն է եւ ապահովությունով ես կարծում եմ, որ ուրիշ ծրագրեր պետք է իրականացվի։ Բացի նշված գործոններից, այլ ինչ ազդեցություն է ունենում մարդկանց վրա նյարդային հիվանդությունների զարգացման վրա, ավելի մասնավորապես նյարդային հիվանդությունների ինչ պատճառով են զարգանում, ինչ հետևանքներով կոնկրետ Ալավերդու մեր տարածաշրջանի, ինչպես նաև Հայաստանի մասին, եթե խոսենք։ Գիտեք ինչ, սոցիալական վիճակը կամ չգիտեմ, աշխատանքներ կատարելիս, երբ որ մարզային աշխատանք, տարբեր շրջաններում եմ աշխատել, յուրաքանչյուր կարելի է տարբեր ասպեկտներով դիտել եւ ստատիստիկա անել, կոնկրետ էքսպերտիզա է ստատիստիկան, այսինքն ինվալիդիզացիա, երբ որ տեսնում ես, որ գերուշվում են այս կամ այն ռեգիոնում տվյալ հիվանդությունը, ինքնստինքյան բարձանում է հարց, չէ՞, որ դա ինչու է, պատճառը ինչու՞ն է։ Ասենք մի շրջանում մի հիվանդություններն են աճ, ասենք էնդոկրին, մյուս շրջանում ավելի շատ նյարդային հիվանդություններ, մյուս շրջանում ավելի ունկերպան, եւ այդ ուղղություններով երևի թե հետազոտություններ պետք է պիլոտային ծրագրերով իրականացվել, որպեսզի ավելի ճիշտ բաշխվեն ռեսուրսները ֆինանսական եւ հետագա կապը լինի այն կենտրոնների հետ, որոնք պետք է ստեղծվեն հետագայում։ Իհարկե վերջին տարիների մենք բավականին հուսք ունենք, մեծ հուսք ունենք, հետաքրքրված են մարդիկ իրենց առողջությամբ, եւ մեր բժշկական կենտրոնը շատ լուրջ աշխատում է դրությամբ, հիմնականում նպատակ ունի ավելի արդիականացնել եւ կանխարգելման աշխատանքները եւ հետագա բուժման, դրա համար որոշակի միջոցառումներ են ջանքեր են եւ ադմինիստրացիան եւ աշխատողները միասին ներդրում։ Կոնկրետ ու օրական քանի հիվանդ եք ընդունում։ Կոնկրետ հիվանդների քանակը չեմ կարող ասել, կարող է լինի 3, 4, 5, նայած, քանի որ իմ պրակտիկան ես իրականացնում եմ հիվանդանոցում,
տանն էլ է ընդունում, այսինքն եւ զանգի միջոցով եւ ինչ-որ ինտերնետ եւ տարբեր դիմում են շատ են դիմում, բայց կոնկրետ այլ մարդիկ որ պետք է պարկեն հիվանդանոցում, դրան գալիս են ուղեգրով կամ հիմնականում լինում են այս տան դեպքերը, որոնք որ գալիս են գյուղերից, տարամասերից, բացասական վիճակները։ Պարզվեց իրական շրջ մասը դրանք են։ Իսկ կյանքի տեմպը ընդհանրապես ասում եմ, ինչ է կարծում նյարդային հիվանդությունների զարգացման, հիմա շատ ամեն ինչ արագացել է, կյանքը արագ տեմպի մեջ է, մարդիկ չեն հասցնում ամեն ինչ հետևից վազում են ու նյարդային վիճակի մեջ են, չեն հասցնում ադապտացիա, դա ամենամեծ խնդիրն է, դա այն ուղղությունն է, որ հիմա շատ արդիական է, դրանով հիմա զբաղվում են մասնագետները, նյարդահոգեբանները, հոգեբուժները, այսպիսի մի հասկացողություն կա, ռուսերեն ասում են identity, այսինքն համապատասխանեցում, քանի որ շատ արագ է անելման փոխվում եւ ամենաստաբիլ բանը դա փոփոխությունների արագությունն է հիմա։ Եվ մարդը չի կարող ադապտացվի այդ իրավիճակին տարբեր պատճառներով, ելնելով եւ իր էթնիկական պատկանելությունից եւ կուլտուրական եւ ասենք նրանից թե ինչ արժեքների մեջ են դաստիարակվել, տարբեր մարդիկ ասենք իրենց համապատասխանեցնում են թե ասենք թե իրենց հարազատների լոկալ խմբում, թե ասենք գնում են ինչ-որ մի ասենք սեկտա, ինչ-որ այդպիսի տենդենսներ կան, թե ասենք ինչ-որ հիմնարկի շրջանակում, այսինքն, բայց մարդը ինքը ինքնաբացահայտվում է եւ պետք է բացահայտվի իր անձը, պետք է բացահայտվի ստեղծագործ իր աշխատանքով, եւ այդ ստեղծագործ աշխատանքը նա պետք է կարողանա իրականացնի, եւ այդ ադապտացի պրոցեսների, քանի որ շատ ված են, կարող լինի եւ նեգատիվ տրանսֆորմացիա եւ պոզիտիվ տրանսֆորմացիա, այդ նեգատիվ տրանսֆորմացիան վերում է տարբեր տիպի ռիսկերի, տարբեր դեզադապտիվ վիճակների, որոնք անդրադառնում են հոգեկան աշխարհը, իսկ հոգեկան աշխարհը միանշանակ կապված է եւ մարմնի հետ, չէ՞, եւ դեռ հլա հին ժամանակներում ասում են, որ բժիշկը կա առանձին մարմնի բժիշկ եւ կա առանձին հոգու բժիշկ, բայց դրանք պետք է համատեղել, այսինքն կան հոգեն սոմատիկ հիվանդություններ, որոնք շատացել են, եւ այդ ադապտացիայի պրոցեսը մարդկանց հենց դեզադապտացի վիճակը հենց նպաստում է նրան, որպեսզի այդ հիվանդությունները շատանան, նրանք արտահայտվում են տարբեր տիպի, թե ինչ-որ մի կոնկրետ օրգանի ախտահարումով, թե ամբողջ օրգանիզմի ախտահարումով, թե մարդը ֆիքսվում է կամ մտնում է իր հիվանդության մեջ, որովհետեւ ինքը այդտեղ ավելի ապահով է իրեն զգում, նույնիսկ գնում է դառնում է հաշմանդամ եւ երկար տարիներ ինքը իրան ապահով է զգում այդ կարգավիճակում, որովհետեւ չի կարող բացահայտել իր իրեն, այսինքն անձը այնքան նկայում չի, որպեսզի բացահայտի այլ ասպարեզներ։ Իսկ ինֆեկցիոն հիվանդությունները, դրանք ասենք թեկուս նյարդային համակարգից թույլ մարդկանց ավելի շատ են ազդում, թե դա կապ չունի։ Դե պարզ բան է, որ ինֆեկցիոն հիվանդությունները եւ ընդհանրապես վարակները այլ մարդկանց մոտ են ավելի արտահայտում, որոնք ունեն իմունային համակարգի, այսինքն ներքին զավիճ համակարգի խնդիրներ։ Դրա խնդիրների արդյունքի ձևավորման հենց սկզբից է, այլ մայրը հղության ընթացքում, եթե հիվանդանում է սովորական գրիպով, նա արդեն սպառնալիք է իր պտղի համար, հետագա իր իմունիտետի եւ հետագա զարգացման համար։ Իհարկե ինֆեկցիոն հիվանդությունները շատ արդյական են հիմա, եւ դրա համար շատ լուրջ հետազոտություններ են կատարվում։ Հիմա շատացել են ուղեղի կազմափոխական վիճակները, Ալցհայմերի հիվանդությունը, ցրված սկլերոզը, որոնք երկարատև հիվանդություններ են, բերում են շատ վաղ ինվալիդիզացիայի եւ դուրս են մղում հիվանդին իր ակտիվ ապրելակերպից։ Եվ նրանք իհարկե պատճառ են հանդիսանում հենց այդ ինֆեկցիաները եւ վիրուսները։ Արագացնում են այսինքն դրա։ Այսինքն վիրուսը եւ ինֆեկցիան տարբեր ձևի է արտահայտվում։ Նա կարող է, այսինքն մարդը կարող է հիվանդանալ գրիպով եւ 5 օրում դառնալ, բայց կարող է վիրուսը մնա իր մեջ եւ այսպես պերսիստենցիա լինի, այսինքն զարգանա երկար տարիներ։ Մնա եւ արթնանա մի քանի տարի հետո, ինկուբացիոն շրջանից հետո, եւ ամենաբարենպաստ պայմանը, որտեղ որ ինքը կարող է զարգանա, դա հենց նյարդային համակարգն է, գլխուղեղն է կամ ողնուղեղն է, որտեղ նա կարող է ծրված կայարոզի տեսքով շատ շատացել են այդ տիպի հիվանդությունները։ Որն է երկը, որ ինչով ինչպես կանխեն մարդիկ։ Ինչպես կանխել, իհարկե այն ինչ որ մենք խոսեցինք, դա առողջապահական, այնքան հավես պոզիտիվ կյանքի վերաբերվելն է,
Եվ մարդ պետք է ռեալիզացիա լինի ամենից։ Պետք է ակտիվ լինի։ Եվ աշխատանքը եւ ակտիվ ապրելակերպը ճիշտ սննդը։ Հիմա ամեն ինչ այդքան էլ լավ չէ, թե սննդի տեսակետից, էկոլոգիա, վատ էկոլոգիայի պատճառով, իրը մարդիկ շատ ավելի հաճախ են հիվանդանում, դա ևս նպաստում է։ Իհարկե նպաստում է, մենք դրա համար հատուկ հաղորդում ունենք ես հետ միասին, եւ սննդակարգը, իհարկե հիմա նույնիսկ որոշել են, որ սննդակարգը տեղանքային պետք է լինի, որովհետեւ դա գենային մակարդակով մարդը արդեն կրում է ինչ որ իր նախնիներն են գերը, եթե սննդակարգի փոփոխությունը լինում, այլ սնվում են այլ օտարացի ինչ որ նյութերով, նրանց մոտ զարգանում են այս կամ այն հիվանդություններ, այսինքն ավելի մարդը պետք է հակված լինի ուտի այն, ինչ որ բնորոշ է իր տեղանքին, որտեղ որ ինքը մեծացել է, եւ այն գենետիկական ընդհանրապես բոլոր հիվանդությունները դա գենետիկորեն նրանք նախադրաններ ունեն եւ արտահայտվում են տարբեր պայմաններով։ Հիմա բժշկությունը, ինչպես նյարդաբանության մեջ, այնպես էլ ամենացած ասպարեզներում, գնում է դեպի ավելի ինդիվիդուալ մոտեցումների, պերսոնիֆիկացված է դա դիտվում, այսինքն անձնավորված մոտեցումը բուժման, անձնավորված մոտեցումը։ Շատ մեծ կամպանիաներ, ֆարմացևտիկ կամպանիաներ, դրանք Pfizer ֆիրմանա, Novartis աշխարհահռչակ կամպանիաներ, ինձ ներդրումներ են անում և ախտորոշում են հենց այդ անձնական ընկալողությունը հենց գենային մակարդակով մարդում։ Նույնիսկ որոշում են, թե ինչ նախապայում, ինչ նախադրյալներ ունի մարդը, այդ գենետիկորեն ինչ պայմանավորված հիվանդություններ կարող են իրավոտ առաջանալ, և ինչ կոնկրետ ասեմ, որ այսինքն դեղորայքային բուժումը, որը հիմա այդքան խոսում է դրա մասին, կարող է լինել ավելի յուրահատուկ ամեն անձի համար, կամ մի խումբ հիվանդների համար, և դրա վրա շատ լուրջ աշխատում են։ Բարձր, հաճախ նախկինում մարդիկ առողջարաններ էին գնում, հատկապես գիտեմ վտանգավոր պայմաններում աշխատող մարդիկ, հիմա չկա, չէ՞, նման տենդենց, ավելի քիչ են։ Դե առողջարանները, իհարկե հիշելով անցած ժամանակները, շատ մարդու մակնա, բայց երևի նյութական պայմանների ձեռնելու չեն կարողանում բոլորը, բայց դա իհարկե շատ լավ նշանակություն ունի, որովհետև միայն բուժելը չէ, բուժելը, ասենք, մի օղակում պետք է շարունակական լինի, կոնկրետ նյարդային հիվանդությունների բուժման մեջ վերականգնողական թերապիան շատ մեծ նշանակություն ունի։ Եվ այդ շղթան, եթե դու կարողանում ես ապահովել, դու գալիս ես, արդյունքի ես ասում։ Իհարկե մենք մեր մարզում ունենք որոշակի պոտենցիալ հայտարումով, որը կարելի է զարգացնել, և հետագայում դա որպես բժշկական տուրիզմ դիտել, որպես ճյուղ զարգացման։ Մի քիչ խոսենք այդ մասին, բժշկական բժշկական տուրիզմ, ինչ է նշանակում բժշկական տուրիզմ ու ինչքանով է տարածված դա հիմա մեզ մոտ։ Եթե քիչ կա, այսինքն մի քիչ կարող ասենք բան թվա ֆանտաստիկ թվա կամ բան, բայց միգուցե մենք պետք է նաև դա տեսլականում ունենանք և դնենք ավելի բարձր ծողանիշներ մեզ համար, որպեսզի դրան հասնենք, դա տեսնենք։ Հիմա մենք տեսնում ենք, ինչքան մեծ ուշադրություն է դարձվում և մեծ ֆինանսական ռեսուրսներ են ներդնում վերանորոգման աշխատանքներ, նոր հիվանդանոցներ են բացվում, արդիականացվում է մեծ, այսինքն, և սարքավորումներ, և կադրային առումով, բայց հետագայում այ ամբողջ աշխարհում ամենաբուրն զարգացող ուղությունն է տուրիզմի, դա բժշկական տուրիզմն է, բիզնեսի դա ամենաբուրն զարգացող ճյուղն է, որը որ նպատակ ունի ոչ միայն ցույց տալ տեղանքը, այսինքն և բուժել, և ցույց տալ այն տեղը, որտեղ որ եկել են այդ մարդիկ բուժվելու։ Քանի որ գիտեք, որ առողջապահությունը հիմա չունի սահմաններ, հիմա այն տենդենսն է, որ բժշկությունը առանց սահմանների է, և ցանկացած երկրում ապրող մարդ կարող է ընտրել այն երկիրը, որտեղ ինքը ուզում է բուժվել, իր միջոցներին համաձայն։ Եվ խոսքը չի գնում միայն այս սարքացած պետությունների մասին, որ գիտենք, որ ինչքան լավ իրադություններ, խոսքը գնում է նաև տեղանքային բժշկության մասին, դա կարա լինի և ներքին տուրիզմի մակարդակով, դա կարա լինի և ավանդական բժշկության մակարդակով, և ինչու չէ, նոր ինչ-որ առողջարան, դա տարբեր ձև կարելի է զարգացնել, և առողջարանային, և տեսքով, և ասենք թե դիագնոստիկ առումով, նայած թե ոնց ես դու քո պոտենցիալը օգտագործում այդ առումով, բայց ես կարծում եմ, որ դա շատ հեռանկարային կլինի, և դրա մասին դեռևս կխոսվի։ Կան նախադեպ, կան ինչ-որ օրինակներ կան։ Մենք ունենք շատ լավ կենտրոններ, բայց դրանք գործում են դեռ այդպես ինքնուրույն չեն, ինքնուրույն են, դեռևս դեռ
այսինք բիզնեսի իմաստով չեն գործում այդ նշանակությամբ։ Ինչով է առավելությունը բժշկական կլինիկայում, քանի որ туриզմը գերակայող է համարվել եւ դիտվում է բոլորի կողմից միայն պատմամշակութային այդ տեսակետից, այդտեղ կարելի ավելացնել նաեւ ինչու՞ չէ եւ բժական միջոցառումներ։ Այսօր բժշկական туриզմը շատ բուն զարգանում է ազգական երկրներում, Հնդկաստանում, Սինգապուր, Չինաստանում, իրենց ավանդական բժշկության մեթոդներով եւ մնացած երկրներում։ Իսկ առողջարանային այդ պոտենցիալը հենց ամենակարդ ճանապարհն է։ Մենք հարցուն ենք ընթերցենք, այնուհետև կշարունակենք։ Հերուստատողը հարցնում է, որ վերջին ժամանակներում գերհոգնածության զգացում ունի մշտապես, դա ինչի հետևանք կարող է լինել նյարդային գերհոգնածության։ Դա արդեն լուրջ բան է, գերհոգնածությունը։ Նայած ինչ տարիքի մարդ է, նայած ինչ գործ է անում, իհարկե դիտել ասեր։ Որպեսզի գերհոգնածությունը դա իհարկե սիմպտոմ է, որ պետք է լուրջ ուշադրություն դարձնել, երբ է հանգստանում նյարդային համակարգը։ Ամենալավը հանգստանում է, երբ որ մարդը լիարժեք իր քնում է, ամենալավ դեղն է դա։ Եթե դա իր ամոթ չի ստացվում, այսինքն նա ունի ինչ-որ կրիզիս, անձնական կամ սոցիալական կրիզիս, այդ կրիզիսը պետք է հաղթահարվի։ Եվ այդ կրիզիսը, եթե ինքնուրույն չի, դա պետք է դիմի անպայման բժշկի, գերհոգնածություն դա այդքան էլ լավ բան չէ։ Այսինքն գերհոգնածության, ասենք, երկը ինքնուրույն կարող է արտահայտվել, այսինքն ֆիզիկական որոշակի գործողություն ունի, ինչ-որ գործ անի, ֆիզիկական աշխատանք օգնի, հա, օգնի այնքան ֆիզիկապես, մկանային կամ սպորտով կամ ինչ-որ մի տրեյնինգ անի, որ այնքան օգնի, որ բայց չափի մեջ իհարկե։ Գերհոգնածություն պետք է ուշադրություն դարձնել, որտեղ եթե դա երկարում է, օրգանիզմը ինչպես է պաշտպանվում, ինքը չի պաշտպանվում, ինքը սկսում է մոռացկոտություն, արդեն կոնցենտրացիայի նվազում, մարդը չի կարող արդեն գործը լիարժեք կատարել մինչև վերջ։ Այսինքն մարդու այդ ընկալողության եւ կոնցենտրացիա ընկալությունները նվազում են եւ դա հրադառնում է իր, այսինքն պոտենցիալի վրա, իր ռեալիզացիայի վրա, իր անվատ ազգում եւ գործը չի կատարում։ Ինչի՞ց է առաջանում դա։ Գերհոգնածությունը դա նյարդային մակարդակում է, թե ավելի։ Գերհոգնածությունը իհարկե նյարդային, դե ամեն ինչն է նյարդային մակարդակում, նյարդային համակարգը ինքը ֆունկցիոնալ առումով կառավարում է ամբողջ օրգանիզմը։ Գերհոգնածությունը պատճառ կարող է լինի եւ նաեւ արյան սակավություն, օրինակ օրգանական ինչ-որ հիվանդություն կամ սրտի անկանոն աշխատանքը, օրինակ եթե լավ չի մատակարարվում արյունը դեպի կողքուղեղ։ Գերհոգնածությունը կարող է լինի նաեւ ֆունկցիոնալ պայմանավորված հոգեկան վիճակի հետ մարդու։ Պետք է ախտորոշվի, որ մակարդակով է, դրա համար պետք է դիմի բժշկի, մասնագետի օգնությանը։ Ստրեսները, դեպրեսիաները համարվում են դարի հիվանդությունները։ Ինչ տեղ ունեն դրանք մեր կյանքում, մեր առօրյայում, ինչքան է հաճախ առնչվում նման դեպքերի։ Դե ես նորից եմ ասում, որ այդ ադապտատիվ պրոցեսները, որ մարդու մոտ դժվարանում են հիմի, դրանք բերում են հենց այդ դեպրեսիվ վիճակների։ Դա հիմա դարի ցավն է, այսպես կարելի ասել, որովհետև դեպրեսիան դա կրիզիս է։ Կրիզիս, այսինքն այն, ինչ որ մարդը չի կարող հաղթահարել։ Կրիզիսից երկու երկ կա, եւ կա պոզիտիվ, եւ որ մարդը անձը այնքան ուժեղ է եւ արժեքային համակարգ են կան ուժեղ է, որ ինքը նոր ինչ-որ մի մակարդակի է դուրս գալիս, ավելի զինված, ավելի ուժեղ եւ գնում է դեպի առաջ։ Եվ ավելի նեգատիվ կրիզիսի երկ կա, երբ որ մարդը ինքնա ամփոփվում է կամ ինչ-որ մի մտնում է իր հիվանդության մեջ եւ արդեն սոցիալապես դեզինտեգրացիա է լինում, այսինքն միջավայրից գնում է։ Ընդհանրապես մարդը պետք է իրեն արտահայտի իր միջավայրում, կոլեկտիվում։ Ամենալավն է արտահայտում կոլեկտիվում, եթե առողջ կոլեկտիվ է, առողջ միջավայր է, նա իհարկե իր պոտենցիալը ավելի լավ է ռեալիզացնում, քան թե ինքնուրույն։ Դա ավելի հաճախ ու երիտասարդների մոտ են հանդիպում, թե ավելի տարեթ մարդիկ են հակված։ Տարբեր տարիքային խմբերի։ Երիտասարդների, դե գիտեք ինչ կա, կա տարբեր տիպի եւ կա տարիքային կրիզիսներ։ Տարիքային կրիզիսները պետք չի շփոթել սովորական դեպրեսիվ վիճակների հետ, որոնք այս կամ այլ պատճառ ունեն, իրենց վրա պատճառ ունեն։ Տարիքային կրիզիսները լինում են դեռահասների մոտ, այն մոտավորապես 30 տարեկանում, ծերունական տարիքա, երբ որ փոփոխվում է մարդու, այսինքն բիոլոգիական իր կոնստրուկցիան փոփոխվում է եւ փոխվում է այլ ձևի է։ Եվ նայած մարդը ոնց է ծերանում, նայած ոնց մարդը ոնց է ապրում, չէ՞։ Եվ լինում է, երբ որ մի 20
30 տարեկան մարդը ավելի ծեր է իր մտածելակերպով, ապրելակերպով, քան թե ավելի ծեր տանիքի մարդիկ, ավելի կենսունակ են լինում։ Ստեղ կապված է մարդու կյանքի ռիթմի հետ, այն տեսլականի հետ, որ մարդը ունի, իր ռեալիզացիայի հետ, թե մասնագիտական, թե անձնական, անձնական կայացման հետ։ Այսինքն նաև աշխատանքի, աշխատանքի։ Իսկ հիմա դուք գիտեք, որ աշխատանքը բոլորը չեն ապահովված, և իհարկե ապագան չտեսնելու, ինչ-որ մի տեղ, ասենք հուսալքվում են, հուսաթափվում են, այստեղ մեծ նշանակություն ունի, թե նրանք ինչի են հավատում, ուր են գնում, ինչի վրա են դնում իրենց հիմքը։ Սոցիալական գործոնները ինչպես են ազդում սոցիալական վիճակը, ավելի ընկճելու ինչ-որ միտում։ Իհարկե կա սոցիալական վիճակը, իհարկե։ Հիմա դա գերակշռող մաս կարելի է համարել։ Իհարկե գերակշռող մաս է դա համարվում, սոցիալական վիճակը, դուք գիտեք, որ սոցիալական վիճակի վատթարացումը բերում է հոգեկան վիճակի վատթարացման, հուսալքությանը, և զարմանալի չէ, որ մարդիկ իրենց ռեալիզացիան գտնում են ինչ-որ մի խմբերի շրջանակում, աշխատացել են ինչ-որ սեկտաները, չէ, որի մասին շատ խոսվում է, ինչ-որ մի տեղ, որտեղ որ իրանք իրենց երջանիկ կզգան, պաշտպանված կզգան, և դա ոչ միշտ է արտահայտվում պոզիտիվ, դա ավելի շատ նեգատիվ բնույթ է, և նրանք դառնում են ինչ-որ կախված ինչ-որ մի մտքից, մի գաղափարից, կամ տալիս են իրենց որոշակի նյութերի, ալկոհոլա, նարկոմանիայա, այդպես գտնում են իրավիճակը, իսկ ուղղակի ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ իր պոտենցիալ հնարավորությունները պետք է ավելի ճիշտ ռեալիզացիա անի, ավելի իրազեկված լինի, ավելի շատ հետաքրքրվի, ավելի շատ իր վրա աշխատի, անընդհատ ինչ-որ մի բան սովորի։ Եթե թվային առումով դիտարկենք, ավելի շատացման միտում կա, թե ավելի նվազման միտում կա նյարդային հիվանդությունները։ Իհարկե շատացման։ Վերջին տարիներին կտրվածքով եթե։ Իհարկե շատ բուրդ է զարգանում։ Հիմա նյարդաբանությունը կոնկրետ Հայաստանում մի քիչ ճանկում է ապրում, մենք ունեցել ենք շատ լավ նյարդաբանական բազա, դա չի դիտվում հիմա որպես ասենք զարգացման ճյուղ, բայց ամբողջ աշխարհում դա հիմա նյարդաբանություն է որպես ուղղություն, ինքը շատ բուրդ է զարգանում, քանի որ նա նաև ինտեգրվում է տարբեր մասնագիտությունների հետ, ամենալավ ախտորոշող բժիշկները դրանք նյարդաբաններն են, և եթե գնում են արդեն հոգեկան ոլորտ, նրանք արդեն ախտորոշում են դա ոչ միայն ինչ-որ անձի մակարդակի, այլ խմբի մակարդակի, ինչ-որ ոլորտի մակարդակի, այդպիսի մասնագետներ, անալիտիկներ կան, հիմա ստեղծում են համապատասխան, և նույնիսկ ասեմ, որ ինչքան մեծ ուշադրություն է դարձնում զարգացած երկրները ուղեղի ուսումնասիրության վրա, քանի որ դա հենց այն ճանապարհն է, որով կարելի է մարդուն պիտանի կամ ոչ պիտանի նրահատկությունները ախտորոշել, որ ոլորտում նա ինչ կարող է անել։ Այ վերջերս եմ կարդացել, որ ամերիկյան կառավարությունը տրամադրել է $100 միլիոն ուղեղի ատլաս, ուղերի ատլասի ձևավորման համար, և շատ մեծ հետազոտություններ են դատողությամբ կատարվում։ Ասեմ, որ հետազոտությունները նրա համար են, որպեսի նույնիսկ թե մարդը ինչ, օրինակ սպորտսմենը, օրինակ մի խումբ սպորտսմեններ, եթե նրանց տրեյնինգ են անում, ինչ-որ գալիս է մի մակարդակ, որ մեկը դառնում է պոտենցիալ, ասենք, հաղթող, մյուսը չէ, չէ չեմպիոն, ի ոչ չեմպիոն, բայց դա նախապես կարելի է ախտորոշել։ Կան համապատասխան մեթոդիկաներ և ապարատներ, որոնք ուղեղի հատկությունները մարդում և տրեյնինգ այն ժամանակ և նենց որոշում են, և դա կարելի անել ոչ միայն սպորտսմենների, այլ նաև տարբեր տիպի մասնագիտությունների առումով։ Մենք հարցունենք հեռուստադիտողից, պատասխանենք և առաջարկենք։ Եռաճյուղ ներվի բորբոքման դեպքում նշանակել են նուկլեֆորտե և տիգրետոլ, արդյոք ճիշտ նշանակում է և ինչ խորհուրդ կտաք։ Եռաճյուղ եռօրյա նյարդն է, եռաճյուղ նյարդը, իհարկե տիգրետոլը ճիշտ է, դա հակացնցում այն դեղ է, եռօրյա նյարդի բորբոքումը նայած ինչ տիպի է, նա կարող է լինել խրոնիկ և կարող է լինել սուր, և նա անպայման կարող է լինել հենց այդ վիրուսային բորբոքային պատճառ կարող է ունենալ, և կարող է ունենալ այլ ավելի լուրջ պատճառներ, որոնք գալիս են արդեն ներգանգային, այսինքն դա պետք է որոշվի, քանի որ նա գանգից է դուրս գալ, ուղեղ այն արդերի շարքին է դատվում, և պետք է որոշվի, որ հատվածում է, դա որպես սիմպտոմատիկ թերապիա ճիշտ է նշանակված,
նայած թե ոնց է օգնում եւ ինչ դոզայով է ստանում։ Եթե դա երկար ժամանակ, այսինքն քրոնիկ ընթացք է, բուժումը պետք է այլ ընթացք ունենա, այլ մեթոդիկաով պետք է բուժվի, այնտեղ անում են սրսկումներ, համապատասխան բլոկադաներ, անում են նաև ֆիզիոթերապևտիկ միջոցառումներ, էտապար են բուժումներ, միայն դրա վրա հիմնվել չի կարելի, այսինքն դա կարճաժամկետ բուժման համար է, և պետք է հետևել ատամների, որպեսզի փչացած ատամներ չունենան, և հիմնականում դա է պատճառը։ Ինչն է ասվան, ինչի՞։ Եռօրյակ նյարդը, դա խառը տիպի նյարվա, որ ունի և շարժողական, և զգացողական, և մեդիտատիվ ֆունկցիաներ, և արտահայտվում է ցավով, այդ երբ որ ձեր ատամը ցավում է, ձեր ատամը չի ցավում, դա ցավում է եռօրյակ նյարդի ինչ-որ մի ճյուղը, որը որ սնում է ամբողջ մեր դեմքը, մեր շարժողական մկանները, միմիկական մտքանները, թքագեղձերը և զգացողությունը, երբեմն լինում է, չէ՞, որ ցավում է, կպնում ես և չես կարող, ասենք դեմքին ես կպնում կամ ինչ-որ մի գործողություն կատարելիս, դա խոսում է նրա մասին, որ այդ երրորդ նյարդը նորմալ վիճակում չէ։ Եվ հաջորդ հարցը, ինչ պետք է անել, որ օստեոխոնդրոզից պաշտպանվենք։ Օստեոխոնդրոզը շատ տարածված հիվանդություն է իհարկե, նո հիվանդություն չէ դա, դա ինչ-որ կենսակերպի, ինչ-որ դա կապված է մարդու տարբեր պատճառներ ունի, այսինքն արտահայտվում է ողնաշարում, այս կամ այն կալցիֆիկատների կամ դեգեներատիվ պրոցեսների առկայությամբ։ Ինչ պետք է անել, ավելի շարժունակ պետք է լինել, ակտիվ զբաղվել սպորտով, շարժվել, հիմա դե գիտեք չէ ինչքան է հեշտացել տան կնոջ աշխատանքը, կոնկրետ եթե կինա դիմում, որովհետև հիմնականում կանայք են այդ պրոբլեմով, ավելի նստակյաց կյանք են վարում, ավելի քիչ են շարժվում, հիմա ավտոմատացված մեքենաներ են օգտագործում, այն ինչ որ անում էին ձեռքով, հիմա անում են ինչ որ ավտոմատի միջոցով, չէ՞, և դա մի քիչ այդ ֆիզիկական պասիվությունը նպաստում է նրան, որպեսզի նյութափոխանակությունը նաև փոխվի, և սննդակարգը պետք է փոխվի, և քիչ աղ պետք է ուտեն, աղային սնունդը պետք է քիչ լինի, և իհարկե որոշակի տարիքից հետո, օրինակ դաշտանադադարը երբ որ լինում է կանացվում և կալցիումը պակասում է օրգանիզմում, հիմնականում այդ ժամանակ պետք է օգտագործել կալցիումի պրեպարատներ, և ժամանակ առ ժամանակ որոշել միկրոէլեմենտները, դա էլ է նպաստում նրան, որպեսզի օսթեոխոնդրոզը կանխարգել են, և սննդակարգում ունենալ ասենք ավելի շատ բուսական ծակման և սպիտակուցներ և բուսական ծակման սննդակարգ։ Այսինքն այս հիվանդության հիմնական պատճառը քիչ շարժվելն է։ Հիմնական պատճառներից մեկը կոնկրետ դա է, քիչ շարժվելն է, բայց տարբեր նաև կարող է դաժանակալական բնույթեր լինել, որովհետև շատ որ ասում են օսթեոխոնդրոզ, դրա տակ թաքնված են լինում բազմաթիվ այլ հիվանդություններ, և ժառանգական բնույթի հիվանդություններ, կամ բեղձերևի հիվանդություն, կամ օրինակ սպեցիֆիկ հիվանդություններ, նո ինֆեկցիոն բնույթի, կամ որոնք կարող են արտահայտվել հենց այդ ձևով։ Սա հիմնական ողնաշարի խնդիր է, չէ՞, ողնաշարի։ Օսթեոխոնդրոզը հիմնականում ողնաշարի խնդիր է, բայց կարող է լինել և ռևմատիկ, ռևմատոիդ պաթոլոգիա կրող, այսինքն այն հիվանդությունները, որոնք բերում են շարակցական հյուսվածքի փոփոխություններին, նրանք առաջացնում են պրոբլեմներ նաև ողնաշարում և հուդերում, և շարժումների, այսինքն ծավալի նվազեցման են բերում։ Լավ, և հաջորդ հարցը, երեխա օրվա մեծ մասը անց է կացնում համակարգչի առջև, ինչ հետևանքներ, ինչ բացասական հետևանքներ կարող է դա ունենալ։ Դրա մասին այնքան շատ է խոսվում, բացասական է միանշանակ, երեխայի հետ նույն ակտիվ ապրելակերպը, որ պետք է լինի, պետք է լինի և երեխայի մոտ։ Երեխան ապացուցված է, որ համակարգչի առաջ 30 րոպեից, 20-30 րոպեից ավել պետք է չնստի, և տեսողականի համար այլ, վատ և ուղեղի կոնցենտրացիայի համար այլ, հետագայում երեխան կարող է ավելի վատ ընկալել, այսինքն այն ինֆորմացիան, որ տանում է դպրոցում, այսինքն վատ սովորի, հիշողության, կոնցենտրացիայի, ավելի արագ է փոխում իր հետաքրքրությունների շրջանակը, ավելի շուտ է, և ավելի դյուրակրկեղ են դառնում երեխաները, նյարդային համակարգը ավելի լաբիլ է դառնում, քանի որ նաև կոմպյուտերային խաղերն են դրան նպաստում, պետք է շատ ավելի մաքուր օդին խաղալ, հազենք մեր հին
ավանդական խաղերը, չէ՞, որ բոլորը խաղում էին Հայաթում, այլ խմբով, բանը շատ լավ են անդրադառնում։ Երևի թե պետք է ինչ-որ մրցույթներ, այդ թաղային մրցույթներ կազմակերպել այդ առումով, այդ ծնողների միջոցով։ Նաև հաջորդ հարցը այնքան էլ մեր թեման չի վերաբերվում, բայց ամեն դեպքում ընթերցեմ հերուստատողներից մեկը հարցնում է սուր աղիքային հիվանդությունների դեպքում ինչ խորհուրդ կտաք։ Սուր աղային, ներեցեք, սուր աղային հիվանդությունների դեպքում։ Ես ճիշտ ասած, սուր աղային հիվանդությունների կլասիֆիկացիա միշտ էլ հիվանդություն չկա։ Միջազգային համաշխարհային կլասիֆիկացիա, սուր աղային հիվանդությունները այդպես հասկացողություն չկա։ Աղերի հետ կապված ինչ որ դե այդ աղերը ասենք մտել ասենք տրադիցիոն հայերի ուղեղի մեջ, որ ինչ որ աղեր կան, կուտակված աղեր կան, դրանք աղեր չեն։ Դրանք այս կամ այն ասենք կալիֆիկատներ են, դրանք աղեր չեն։ Էլի եմ ասում, պետք է ճիշտ ծնվել, պետք է ճիշտ ապրել, շատ շարժվել ու միմյանց լավ բաներ ցանկանալ։ Դեղորայքը իհարկե մինիմալ պետք է օգտագործել, շատ շատ են օգտագործում դեղորայք անկանոն։ Ցանկացած դեղորայք շատ վատանում արդ օրգանիզմի վրա։ Այսինքն, եթե ինչ-որ մի բան օգնում է, հավանաբար մեկ այլ օրգանի վրա։ Եվ անպայման անդրադառնում է լյարդի վրա, որի դիսֆունկցիայի հետևանքով եւ առաջանում են նմանատիպ աղային կուտակումներ։ Լյարդի լեղապարկի ոչ ավանդական բուսկության մասին կողմնակից եք դուք բուսկույի սովորաբար դեղաբույսերով, չգիտեմ, այդպիսի ուժում է, չքանով է արդյունավետ, կողմնակից եմ և տեղանքային ավելի շատ, ոչ ավանդական բուսկության կողմնակից եմ շատ։ Եվ կտնում եմ, որ եթե մարդը ճիշտ է դասավորում իր ռացիոնը և օգտագործում է պարբերաբար նմանատիպ նյութեր, ինքը շատ ավելի առողջ է, այդ ուղղությամբ էլ կարելի է զարգանալ, այսինքն առողջանալ հենց այդ ուղղությամբ։ Իհարկե դա պետք է մասնագիտական լինի, ինքնուրույն դա պետք չի անել։ Կան հիմա մասնագետներ, որ կոնկրետ այդ ուղղությամբ են միայն։ Դա շատ չէ, հիմնական բժիշկները շատ չեն զբաղվում, չնայած գիտեք, որ կենտրոններ են բացվում, տարբեր երկրներից մարդիկ են գալիս, և չինական բժշկություն, և տարբեր և հնդկական բժշկություն շատ արդիականացվել է, բայց մենք հայկական լավ ավանդույթներ ունենք այդ առումով։ Գիտար Հերացի, և նա շատ լավ ավանդույթներ կան նատարումում, դա կարելի է վերականգնել։ Մանավանդ մեր շրջանում բազմաթիվ դեղաբույսեր կան, որոնք աճում են, դրանք շողովրդի գիտի։ Բժշկական, այ հենց այդ ուղղությամբ էլ կարելի է զարգացնել։ Եվ հաջորդ հարցը, ավելի շատ կանայք, թե տղամարդիկ են ենթակա նյարդային հիվանդությունների հակված։ Այդպիսի ստատիստիկա այս ինքնուրույն չեմ արել, մի չկա էլ այդպիսի ստատիստիկա, բայց մի ճիշտ կանայք ավելի դիմացկուն է, կոնկրետ տարբեր տիպի արտահայտվածություն կա, տղամարդիկ հավանաբար չեն էլ դիմում երևի։ Տղամարդիկ ավելի քիչ են դիմում, քան կանայք, իհարկե։ Կանայք ավելի ուշադիր են, քանի որ ավելի գործազուրկ են և ավելի շշտ են։ Եվ ինչ խորհուրդ կտաք այս շրջանում մարդիկ, որպես ավելի առույգ լինեն, ավելի առողջ լինեն, անյարդային համակարգը ավելի ամուր լինի, ինչ պետք է անել, ինչպես ապրեն, ինչ կենսակերպ վարեն։ Առաջին հերթին պետք է դիմացինի բարին ցանկանան մարդիկ, այսինքն պոզիտիվ մտածեն ցանկացած հարցի շուրջ, միշտ տեսնեն դրական ելք, ինչպես ասենք թե մեծերն են ասում, որպեսզի որ ուզում ես ամեն ինչը լավ լինի, պետք է լավը դու ինքդ սկսես անել, չէ՞։ Այ առաջինը դա է, թե մարդը իրեն ոնց է ինտեգրում հասարակության մեջ, իր շրջապատի մեջ, թե ինչպիսի հարաբերություններում են ագտնվում, ինչպես է իր ռեալիզացիան պատկերացնում։ Իսկ մնացածը, նյարդային հիվանդությունները, դե ուղղակի մենք տենց կլասիֆիկացիան չասեցինք, որ ինչպիսին է լինում, նրանք լինում են տարբեր տիպի, և պերիֆերի նյարդային համակարգի, և կենտրոնական նյարդային համակարգի, և կարող են արտահայտվել և սուր, և ենթասուր, և քրոնիկական ընթացք ունենան։ Դա շատ լայն մեծ սպեկտր է հիվանդությունների, որոնք ունեն շարունակական բնույթ, ավելի շատ ունեն շարունակական հետևողական բնույթ, և կան շատ ժառանգական հիվանդություններ նյարդային, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել հենց մանկուց,
օրինակ ինչ տիպի հիվանդ։ Դրանք արտահայտվում են թե մկանային, ասեմ, թերզարգացությամբ, թե ոսկրային թերզարգացությամբ, տարբեր տիպի կան, թե նյարդերի ատրոֆիայով, տեսողության կորուստով, կան ժառանգական հիվանդություններ, որոնք մեր տարածքում էլ կան։ Կան և դրանց վրա դա նախապես պետք է իմանալ, ասենք գենետիկական կոնսուլտացիայի միջոցով, եթե մարդիկ ամուսնանում են, պետք է արդեն իմանան, թե ինչ։ 7 պորտի, հա։ Դա շատ ճիշտ է։ Դա շատ ճիշտ է։ Այո։ Այսինքն գենը, որպեսզի ընդհանրապես չհիվանդանա, առողջ ապրելակերպ պետք է վարել։ Մեր տարածքին ինչ հիվանդություններն ավելի շատ բնորոշ մեր տարածաշրջանին, ավելի ինչի հակվածություն կա։ Ես կասեի, որ տարածաշրջանն այս է, կոնկրետ մարզային կտրվածքով, իմ աշխատանքը նախկին էքսպերտիզայի ոլորտում մի սենց հետաքրքիր անալոգիա կար, որ համադրում է իր ամբողջ հիվանդությունները, որ պրոֆիլը մտեղա շատ։ Օրինակ, Կալինինոյի շրջանում դեռ գերիշխում էին էնդոկրին հիվանդությունները, կոնկրետ կապված կանանց մոտ էին շատ արտահայտված, ասենք թե վահանաձև կեղծի խանգարումներով, հիպովիսի խանգարումներով, ակրոմեգալիա, ճնշման տատանումներով, մեր տարածքում ավելի շատ ալերգիկ, թոքային, ինֆեկցիոն, այդպիսի բնույթի, ասենք թե էլի կապված նյարդային հիվանդություններ, այդպես խառն։ Իսկ օրինակ սպիտակի տարածաշրջանում, այնտեղ ավելի շատ ներվային, հոգեկան, Ստեփանավատնի տարածաշրջանում շատ էին ուռուցքները։ Ամենաշատ ինվալիդությունը ստանում էին ուռուցքով հիվանդները։ Այդպիսի տենդենց կար, թե հիմա դա ինչի հետ է կապված, դա կարող են լինել իհարկե հետազոտություններ, ինձ թվում է և սննդակարգի և տեղանքի։ Ալերգիկ հիվանդությունները ևս կարող են նյարդային խանգարման հետևանք լինել հիվանդությունների, դրանք ևս վերջին տարիներին առաջին կա, որ կոչվում է նեյրոդերմիտ, չէ՞, եւ արտահայտվում է հենց, ասենք, դյուրագրգիռ մարդկանց մոտ, այլ մեկ էլ անկանոն սկսում է քոր, ինչ-որ սկսում են իրենց վատը զգալ, ավելի զգայուն է լինում մաշկը, լորձենի, դա հենց արտահայտվում է այդ ձևով, դա բուժվում է որպես ալերգիկ հիվանդություն, բայց դա հենց առաջնային պատճառը հենց նյարդային ապրումներն են։ Ինչպես բացահայտել։ Ասեմ, ալերգիկ հիվանդությունների պատճառը ինչպես բացահայտել, ցանկացած է, որ խոսեցիք ստրեսից և դեպրեսիայից, դուք գիտեք, որ երկարատև դեպրեսիան բերում է իմունոդիֆիցիտի, այսինքն իմունային համակարգը ճնշվում է և գլուխ են բարձրացնում իհարկե մնացած բոլոր հիվանդությունները, այդ թվում նաև ալերգիկ, այսինքն ավելի խոցելի են դառնում մարդիկ նմանատիպ հիվանդությունների համար։ Եվ արտահայտվում են մաշկային ձևով կամ լորձենիների հաղթահարման ձևով։